Բարի առավոտ, սիրելիներս, մեզ մոտ առավոտ է, ժամը 9:20 է։ Ու ես հագնվել եմ, պատրաստվել եմ ու տնից դուրս եմ գալիս։ Ուր եմ գնում։ Գնում եմ Plaza de Catalunya, այնտեղ մի քանի խանութ ունեմ մտնելու, պետք է խանութներով մի քանի շրջեմ։ Այդտեղ հարմար է, որովհետև բոլոր խանութները իմ ցանկացած համենայն դեպս իրար մոտ-մոտ են։ Մի խոսքով, որոշեցի, որ դուք էլ երևի ցանկանաք ինձ հետ գալ։ Անկեղծ ասած, պետք է Գագոյի հետ դուրս գայի, Գագոն մի կես ժամ առաջ է դուրս եկել։ Ասեցի գնամ իրա հետ Բարսելոնա, այնտեղից ես մետրոյով կգնամ Plaza de Catalunya, բայց չստացվեց, ինքը գնաց, ուշանում էր։ Ես հիմա գնացքով պետք է գնամ։ Իհարկե դուք էլ ինձ հետ միասին։ Եղանակը առայժմ մի փոքր լավ է, դեռ շատ շոգը չի, գնամ, քանի շատ շոգը չի եղել։ Այնտեղ ուզում եմ առաջինը մտնեմ երևի Primark, պետք է մտնեմ մի հատ Druni, պարֆյումերիայի խանութ է։ Դա մտնեմ, մի խոսքով մի քանի խանութներ ունեմ մտնելու, ամեն դեպքում հարմար եղավ, ձեր համար կնկարեմ, որ խանութը որ մտնեմ, դուք էլ ինձ հետ միասին։ Հուսով եմ լավ եք, մենք նույնպես շատ լավ ենք, լավ տրամադրությամբ ենք ու գնացինք Բարսելոնա բոլորս միասին, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, արդեն հասել եմ Բարսելոնա։ Այս ուզեցա ձեզ հետ կիսվել Passeig de Gràcia-ի մեզ գեղեցիկ շինություններով, Անտոնիո Գաուդի հանրահայտ Casa Batlló, այսինքն Բատլոյի տունը, շենքով, ճարտարապետությամբ գեղեցիկ, հանրահայտ, որ շատ շատերի կողմից ճանաչված ու սիրված ու ընդհանրապես այս մասերում գեղեցիկ շենքերը, ճարտարապետությունը շատ գեղեցիկ է։ Հիմա կփորձեմ, ճիշտ է, աղմուկը շատ է, մոռացել եմ միկրոֆոն վերցնեմ, ներողություն եմ խնդրում, բայց կփորձեմ մի փոքր Բարսելոնան այս նկարելով, իջնելու եմ դեպի այս կողմի վրա, Plaza de Catalunya, ու կփորձեմ մի փոքր նկարելով գնալ։ Կարող էի նույնը անցումով գնալ, բայց այսպես ավելի գեղեցիկ է, ավելի հաճելի է։ Ահա, ամենուրեք, ժողովուրդ, սիրուն շինություններ են։ Շատ սիրուն է այս հատվածը Բարսելոնայի։ Պետք է մի քիչ արագ-արագ խանութները մտնեմ, ուզում եմ մինչև 1:30 Գագոն վերջացնում է գործը։ Ուզում եմ իրա հետ ետ վերադառնամ տուն։ Էլ գնացքով չվերադառնամ։ Ամեն քայլափոխին ահա որ շատ զբոսաշրջիկներ կան, հատկապես այս կենտրոնական վայրերում։ Շատ սիրուն է ամեն ինչ։ Այստեղ էլ խանութներ կան, բայց առաջինը գնամ մի հատ իմ ուզած խանութը։ Հետո նոր եթե ժամանակ, եթե իհարկե մեկ-երկու խանութ մտնում ես, արդեն ժամը անցնում է արագ, եթե ժամանակ մնաց, մյուս խանութներն էլ կմտնեմ։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, այսպես քայլելով, շատ բոլորս նայելով, հիանալով, մեկ անգամ ևս գնում եմ դեպի Plaza de Catalunya, Կատալոնիայի հրապարակ։ Այստեղ Zara Home խանութն է, չգիտեի, որ այս մասում կա Zara Home, բայց հիմա ժամանակ չկա Zara Home մտնելու, մի ուրիշ անգամ հաստատ կգամ։ Միշտ գնում էի Glorious-ի Zara Home-ը, բայց այստեղ էլ կա։ Լավ է։ Այստեղ մեծ Zara կա, մի քանի հատ կա իհարկե Zara, այն կողմում էլ կա, էլի մեծ, այն կողմի վրա H&M խանութն է։ Հիմա այսպես մայթը անցնենք, փողոցը անցնենք ավելի ճիշտ, որ մեզ մյուս մայթն է պետք լինելու։ Չհասցրեցինք։ Ու ամենուրեք այս գեղեցիկ շինություններ, ժողովուրդ։ Այս H&M-ն շատ մեծ խանութ է, շատ սիրուն է ներսը։ Մի քանի հարկանի նույնիսկ։ Հուսով եմ, ժողովուրդ, ձայնս մի փոքր լավ է լսվում, որովհետև աղմուկը շատ-շատ է։ Որոշեցի մտնեմ այս խանութը, ճիշտն ասած երաժշտություն կա, բայց չգիտեմ ինչ կլինի։ Որոշեցի մտնեմ ու մենակ էս հարկը, բայց կանանց հարկը նայեմ ու դուրս գամ։ Ահա։ Այսպիսի ամառային շորիկներ կան։ Մի քանի բան կնկարեմ ուղղակի, ժողովուրդ։ Այս մատերիալը շատ լավ է, չէր։ Ժողովուրդ ջան, դուրս եկա H&M-ից, հիմա եկե հասել եմ արդեն Կատալոնիայի հրապարակ, ահավոր արև է այստեղ, ես միայն ակնոցները գնում եմ, մի քանի հատ ակնոց ունեմ, մեկը մեքենայի մեջ, մնացածը տանը, ոչ մեկը մոտս չի։ Մոռանում եմ վերցնեմ։ Դուրս եմ գալիս արևին, նոր հիշում եմ, որ պետք է ակնոց վերցնեի։ Մի խոսքով Կատալոնիայի հրապարակ եմ եկել, արևը չլինի, շատ լավ կլինի, հաճելի վայր է այստեղ։ Հիմա մի փոքր ձեզ համար էլ նկարեմ։ Իհարկե, զբոսաշրջիկները շատ, շատ, շատ են։ Այստեղ շատրվանները ոնց որ ամեն տարի վերանորոգում են։ Էլի չի աշխատում։ El amor que yo tengo, el amor que yo tengo, nadie te lo dará. Ser tu amor yo pretendo, ser tu amor yo pretendo, hasta la infinidad. Այստեղ երկու այսպիսի մեծ շատրվաններ կա։ Չի աշխատում, վերանորոգվում են։ Այն կողմի վրա վայրի աղունիկներն են, տատրակները, իրենք իրենց դերն են կատարում։ Զբոսաշրջիկների հետ նկարվում են, կերեր են վաճառում, բայց ես ինչքան գիտեմ, չի կարելի կերակրել այդ վայրի աղունիկներին, տատրակներին, բայց միևնույն է, կերեր են վաճառում, զբոսաշրջիկները այդպես կերակրում են ու տեսեք, արդեն գիտեն ինչ են անելու։ Տեսեք, հավաքվեցին արդեն այն բալիկի շուրջը։ Ու այդպես նկարվում են զբոսաշրջիկները։ Ահա։ Այսպես սիրուն վայր է, շատ սիրուն է ու հաճելի, բայց փախան, քանի որ Ահավոր արև է։ Գնացինք դեպի Պրիմա ժողովուրդ։ Ասենց հովով գնանք։ Porque amar no es un grito que se impone, quedarse incluso al nada. Այս Պրիմարկի շենքը, քանի հարկանի, մի 5-6 հարկանի շենքը, խանութը։ Այսենց ուղղությամբ էլ են, որ շինարարություն ա գնում, գնում ա դեպի Ռամլա, ու այդտեղից արդեն գնում ա դեպի նավահանգիստն ա դուրս գալիս, ու այս քանի տարի ա այդտեղ վերանորոգում ա։ Հա, փաստորեն մեր մոտ է կա այդ մեքենաներից, որ Մադրիդում հանդիպել էին։ Ժողովուրդ, ես տեղ եմ հասել ու ահավոր, ինչպես միշտ, ահավոր շատ ժողովուրդ կա իհարկե։ Մի խոսքով կաշխատեմ ինչ-որ մի բան նկարել ձեզ համար։ Անկեղծ ես գիշերազգեստի համար եմ այստեղ եկել։ Հիմա տեսնենք։ Երևի մի անգամից այդ բաժինը գնամ։ Ասենց երևի բարձրանանք վերև։ Այստեղ ջուսե տապատներ կա, վատից չի։ Արժեքը ինչքան է, 18 եվրո։ Շորտիկն էլ 12 եվրո։ Բարձրացանք վերև։ Այստեղ եկել եմ կանացի հագուստի բաժինը։ Միակ լավ բանն այն ա, որ երաժշտություն չկա, ժողովուրդ։ Այստեղ եկա ջինսից տաբատներ, սա 16 եվրո արժե։ Սա ոնց որ ներքևը որ կար ցուցադրված էր, դրանից է 18 եվրո արժե։ Ժողովուրդ, ես հասել եմ իմ ուզած բաժինը, բայց արի այս խառնաշփոթից մի բան ջոկի։ Ասի, չգիտեմ ինչ են արել։ Տեսնեմ ինչ եմ կարողանում գտնել, ժողովուրդ։ Այս այստեղ քանդում են։ Ժողովուրդ, այս քաոսի մեջ մի երկու բան ջոկել եմ, տանը ցույց կտամ, թե ինչ գնեցի։ Ու այս հողաթափերից եմ գնել, տանը ցույց կտամ։ Սա էի ուզում, բայց բոլորը մեծ համարներ էր, 40, 41։ Փոքր համար չկար, կա 40, 41, միայն դա էր, 6-ից 7 չկար։ Խոսքով ստիպված սա գնեցի։ Ահա, հիմա իջանք։ Սա է Պրիմարկի տնտեսական բաժինն է, ժողովուրդ ջան։ Ամեն ինչ տան համար։ Այստեղ բաժակները, այստեղ ջրի բաժակ ա, բայց փոքր ա, Գագոն սիրում ա մեծ, ավելի մեծ բաժակով ջուր է խմի։ Այստեղ էլ անուշաբույր մոմեր են։ Այստեղ սա ինչ ա, վիշնյայի, բալի հոտով։ Լավն էր։ Լավն էր, վատը չէր։ Հոտը։ Այս ամանն ա սիրուն, ժողովուրդ, կամ ես թուլություն ունեմ այս ամանների նկատմամբ ջեռոցը դնելու, կամ ինքը սիրուն ա իրոք։ Շատ սիրուն ա։ Ուղղակի, ինձ թվում ա մեծը ավելի հարմար ա։ Տեսեք։ Իրականում շատ սիրուն ա։ չի, նուրբ է, չնայած այս մասը նեղ է, շատ հարմար չի, բայց փոքր է էլի։ Այսա վերևն է կա։ Խոսքով սա էլ Primark Home-ն էր տան համար։ Ժողովուրդ ջան, ես չգնացի Գագոյի աշխատանքի տեղը, Գագոն եկավ։ Ընկելի գնումներում մոռացել էի ժամը։ Կարան իջոտ մագամեդում, մագամեդի կարան։ Հիմա էտա եկավ ինձ վերցրեց Կատալոնիայի հրապարակից ու գնում ենք տուն արդեն։ Մերկադոնա։ Մերկադոնա են գնում, Մերկադոնա են գնում, ժողովուրդ։ Մեզ զանգեցին այսօր Մերկադոնայից, ասացին բացակայ է երկար նշանակել։ ժամանակա չեք եկել։ Մի խոսքով գնում ենք Մերկադոնա, ճիշտ է, հաց խոր չունենք, էդի հաստատ գիտեմ։ Օ, էլի մանր մունր գնում է ժողովուրդ ջան։ Ահա որ շատ ժողովուրդ կա, ահա որ շոկ, մի քիչ բողոքեմ։ Զբոսաշրջիկները ու այնքան վատը չեն նայում, կանաչ, կարմիր, անցնում են իրանք, մի հատ ավտո, հանկարծ մի հատ չի լինում, իրանք վրաս անցնում են։ Մի խոսքով, ահա որ շարժը շատ է այս կենտրոնում։ Հենա ֆոնտանն էլ բացել են այս հրապարակի, մինչև 11-ը չի լինում։ Ես որ նկարեցի, մինչև 11-ն էր, հիմա արդեն ցերեկ է։ Քանի ժամ էր առանց Գագոյի խանութներով էի ընկել։ Двигайтесь по правой полосе и поверните налево. Затем поверните направо. Նատաշը սկսել է խոսել, մի վաղ չէր խոսում, հիմա Հիմա էլ անդադ խոսում է, չէ՞։ Խոսքով ժողովուրդ Поверните ջան, направо. գնանք Մերկադոնա։ Через 600 метров плавный Արդեն մենք ճանապարհը գիտենք, պետք չի մեզ էլ ասելը։ Գնաց ձեր տուն, Ռուսաստան։ Գնաց ձեր տուն։ Վերջը, որոշ բաներ գնեցի, որոշ բաները ցույց կտամ, բայց կան բաներ, որ ցույց չեմ տա։ Իհարկե, որ հասնենք տուն, գնացինք Մերկադոնա, ժողովուրդ ջան, մի քիչ այս կենտրոնը ձեզ համար նկարեմ։ En el eco de las noches, tu nombre vuelve a doler. Te miro desde lejos, sin tocar tu piel, guardando mis palabras como un pecado fiel. Sonríes con sus brazos, no me ves aquí. Soy sombra en tu camino, respirando por ti. Cada risa tuya es una herida más, pero finjo ser fuerte, no pregunto jamás, porque amarte en silencio es mi forma de amar, aunque el mundo me diga que debo soltar. Y aunque tenga su mano, mi corazón no aprendió a huir. Se quedó esperándote como un reloj sin fin. Te amo en mi corazón, en secreto y dolor. Amor escondido que no pide perdón. Aunque seas de otro, aunque no seas para mí, mi alma te espera, no sabe partir. Si algún día el destino decide cambiar, aquí estaré sin promesas, solo amar. Te amo en silencio, sin condición, amor guardado dentro del corazón. Las noches son largas, hablando con Dios, preguntando de cuándo termina este amor. olvidarte, no quiero perder, solo quiero el día en que puedas volver. He visto tus lágrimas caer por él y he mordido mis labios para no aparecer, porque amarte es cuidarte, incluso dejarte ir, aunque duele en el pecho tener que fingir. Tal vez no sea hoy, tal vez no sea mañana, pero el amor que siento no conoce distancia. Te amo en mi corazón, en secreto y dolor. Amor escondido que no pide perdón. Aunque seas de otro, aunque no Ահա ժողովուրդ ջան, եկանք, հասանք մեզ բոլորիս հայտնի ու ծանոթ Մերկադոլան։ Այդ որ ժողովուրդ չկա, շուկա Շուկա երևի։ Շուկա, մենք իջնում ենք ներքև իհարկե։ Մենք միշտ ենք իջնում ներքև, որտեղ ներքևը հարմար է։ Հարմար է, հով է, ավելի էս օրերին չենք կանգնում վերևում։ Տեսնենք, եթե ներքևն էլ քիչ մեքենաներ լինեն, ուրեմն շատ լավ է։ Հա, դատարկ է։ Հասանք, կհանդիպենք Մերկադոնայում, սիրելիներս։ Այստեղ արդեն այսքան բան հավաքել ենք։ Ծիրան, մալինա, թուզ, կեռաս, տանձ։ Մի խոսքով, մրգերից ենք սկսել այսօր, միրգ ու հատապտուղ։ Տեսնեմ տոլմայի կաղամբարն եմ, տոլմա սարքենք, բայց այսենց գլուխները։ Այստեղ այնքան դժվար է կաղամ գտնելը։ Այստեղ բանան եմ ուզում վերցնեմ, մի քիչ ուզում եմ կանաչը վերցնեմ, որ այնքան շուտ է հասնում, մեկ օրում հասնում է։ Բայց ոնց որ էսի աչքիս տակ ունենամ, դրեմ մի կողմի վրա, մի հատ էս կողմը նայեմ։ Էսի ոնց որ ավելի կանաչ է։ Տեսեմ էս կողմը կա։ Չէ, մանր այս կողմից։ Լավ։ Երևի հենց իմ տեսածներն է վերցնեմ։ Սա։ Իրոք խանութը այդքան է մարդ չկա, լավ է։ Ահա, այստեղ վերցնենք պամիդոր և վարունգ։ Ուզում էի կաղամբ վերցնեի տոլմայի, բայց ոնց որ լավ կաղամբ չկար։ Այս տուփերով վերցնեմ պամիդորը։ Պատը չլինում էսի։ Ստե վարունգը։ Գնացինք առաջ, հաց չենք վերցրել, ինչի համար որ եկել ենք։ Հա, գազար։ Գազար արի վերցնենք։ Հունական յոգուրտ և մածուն, հաց չկար, էս ընդամենը չաբաթայից վերցրեցինք, կարող է բերեն, թխում են։ Արի յոգուրտ վերցնենք, ակ։ Իմ ամենասիրած յոգուրտը այս անանասի յոգուրտն է։ Անանասին վերցնենք, դե մանգոյին է այս խոշորը։ Չես վերցրել պանիրներ։ Ինչպես միշտ ավանդական մեր պանիրները։ Էսի շատ համով է։ Պանիրների ի հակառակ մեր, էս Գոռն է սիրում, էսի ես եմ սիրում, էս էլ բոլորս։ Էս եմ ես սիրում։ Հա։ Լավ, էս էլ մեր պանիրները։ Երշիկ վերցնենք։ Հա, վերցրա։ Չկա, այստեղ լավ համով երշիկ Հա, չկա, համով երշիկ չկա, ճիշտ է։ Արի, մոցարելլա էլ վերցնենք, խմորով բան կսարքենք խաչապուրի։ Հա, վերցրա։ Այստեղ էս քերված մոցարելլան վատը չի, եւի չոր չի, էս միակ խանութն է, որ էսի լավն է, չենց քերվածը։ Մյուսներինը չոր ա լինում։ Մի հատ էլ վերցրա, հետո Մի հատ էլ։ Հա։ Լավ։ Պանիրը երբեք շատ չի լինում։ Ճիշտ է, պանիրը երբեք շատ չի լինում։ Նայում են խանութի վաճառվող ձվերին ու մտածում, թե մեր հավիկները երբ են ձվացել։ Այլ ձու չենք առնելու, մենք արդեն մեր հավիկների ձուն ենք օգտագործելու։ Այ, Գագո, լավ հիշեցի, սև պղպեղ, սխտորի փոշի։ Եթե կողքով չանցնեի, չէի հիշելու։ Չէ, սխտորի փոշին են մեծն է, գնա այդ է։ Ահա, կես սխտորի փոշի։ Սև պղպեղ։ Սպիտակ ունեն։ Մի հատ էլ այն նրանց վերցրու։ Որից սրանց։ Հա։ Ժողովուրդ ջան, դուրս եկանք Մերկադոնայից, հիմա որոշեցինք գնանք Lidl էլ, քանի որ իրար մոտիկ է, այս կողմի վրա եկել ենք։ Գնանք Lidl էլ, տեսնենք Lidl-ում էլ ինչ կա։ Որոշ բաներ վերցնում ենք Մերկադոնայից, որոշ բաներ Lidl-ից։ Բայց մեծ մասամբ Հա, Մերկադոնայից մեծ մասամբ Մերկադոնայից է գնում մերը։ Carrefour էլ են գնում, խոսքը ոչ մի խանութ բաց չենք թողնում։ Չենք նեղացնում ոչ մեկին։ Հիմա գնանք Lidl էլ, նոր դրանից հետո տուն գնանք։ Այսօր առավոտվանից դրսերն եմ, ինչպես ասում են։ Արդեն հոգնել եմ։ Խոսքով գնացինք Lidl։ Այսօր այս վլոգը մի տեսակ գնումների վլոգ ստացվեց։ Բայց ոչինչ, այդպես էլ ա լինում։ Հասանք Lidl։ Շատ մոտ են իրար։ Տատիկը ինչ-որ ինչ էր։ Խետ-խետ նայում ես։ Չեմ իմանում։ Ասում էր ճանապարհս տեսադաշտս փակել ես։ Գնաց։ Եկել ենք ես Lidl արդեն, կաղամբ եմ ուզում։ Տեսնենք, նորմալ կաղամբ կա։ Չէ, սենց գլուխներ չեմ ուզում, բա։ Էսի քարա։ Տոլմայի չի հաստատ։ Կարող է ինքն լինի, թե այնի սալատինն ա։ Չէ, լախսանի համար ա կաղամբը։ Այո, եկալ ենք բանջարեղեն մեջ էլ լցես։ Բանջարեղենով։ Հա։ Հա, կարելի է։ Ես լավ էլի, որ բացես նորմալ է, Հա, հա, կարելի է բանջարեղեն միայն լցնել, այդ անգամ էլ ես անել։ Հեսա լավ էլի։ Արի, դե լավ մեծ պամիդոր կա։ Աս մեծ չի։ Հետա։ Քանի հատ վերցնեմ։ Աղ, սմբուկի մե, սմբուկ էլ կվերցնես, կակ։ Ինքն վերցրեցին։ Խեղճ են վերցրել, էս Հա, չէ։ վերցրել ենք, էսի տեսանք էլ լավ ասեցինք, Հա, երկուսն էլ տոլմայի համար։ Բանջարեղենով ենք անել այսօր տոլման, այսօր չէ, վաղը։ Այստեղ սալամի վերցրեցինք։ Լավն է սրանց էս սարճիչոնը։ Չգիտեմ, արի փորձենք այս անգամ էլ։ Հա, հա, այս անգամ էլ Լիդլինը փորձենք։ Վերցրել։ Հապես պետք է գնանք Carrefour, այնտեղ կտրտել տանք։ Այնտեղ կիլոյով է, այնքան հարմար է։ Այստեղ հունական շաբաթ է, տոլմա։ Էսի բանն է իրանց, բրնձով ա լինում։ Այ, հա, բայց իրանք Ալդիից էին վերցրել։ Բայց իրան որ վերցրել էին, քիչ էր բանը, ձեթը, այնքան լավն էր։ Ուզում ես հիմա վերցնեմ։ Չէ, եթե ամենայից շատ է ձեթը էլի ոնց որ։ Ատա հունական շաբաթ է այստեղ։ Ասա ձաձիկի է։ Հա, մենք մեր կաթնաշոռը, այս կաթնաշոռը երևում է բոլորն էլ ուտում են, որովհետև շատ-շուտ վերջանում է։ Կարագ արի վերցնենք։ Ասեք, գրված է օկրա։ Բամիայա տոմաթի սոուսով, կակո։ Բամիա տոմաթի սոուսով։ Վերցնենք։ Հա, վերցնենք, փորձենք։ Անգամ։ Այստեղ ինչ կա, պիտա, պիտա, էս էլ կրեկերներն է պիտայի։ Պապրիկա, էսա պղպեղովն է, սա գիրոսի համով։ Հա, մի հատ սրանից վերցնենք։ Այսօր ոնց որ հունական շաբաթ ենք անում։ Կրեկեր է պիտայի, պիտայի չէ։ Լեզուս կոպ ընկա, պիտայի, պիտայի։ Հունական շաբաթ է մեզ մոտ այսօր։ Օ, հայկական շաբաթ սկսվել է։ Հայկական, հայկականը ամեն օր է մեր մոտ։ Սիրելիներս, այ հիմա գնում ենք արդեն տուն։ Գնանք տուն, մի հատ օկրան կփորձենք, տեսնենք այդ Հա, բամիան։ Տեսնենք այդ Բայց ինչ էր։ Հա, ինձ հետաքրքիր է, Ու տոմատով։ հենց օկրա էլ գրած էր վրան։ Տոմատով բամիա էր։ Տեսնենք համով էին սարքե, թե չէ։ Հա, մինչև մեր այգունը աճի։ Հա, մենք ցանել ենք։ Կար վրան, երեկ կար, Հա, պուծուր էր, հա։ այ չեմ տեսել, Ասում եմ, նկարել։ բավականին շուտ էլ մեծանում են դրանք։ Ուրեմն շուտով բամիա էլ ենք ունենալու։ Գնացինք տանը, կհանդիպենք սիրելիներս։ Սիրելիներս, արդեն տուն ենք վերադարձել, չնայած մասամբ արդեն տեսաք ինչ ենք գնել, բայց ըստ ավանդույթի։ Ահա, այստեղ երեք տեսակ էսպիսի պանիր ենք գնել բուտերբրոդի համար, այս պանիրի տակը ոնց որ բաց էր։ Դա ենք գնել, այստեղ մալինան ակցիայով էր, ափսոս էր, որ չվերցնենք նույնիսկ։ Այս տեսակի հաց վերցրեցինք, որովհետև էլ հաց չբերեցին, հաց չկար խանութում, չգիտեմ, երևի օրվա կեսից հետո էին բերելու, երևի սնելափոխություն էր։ Այստեղ կեռաս ենք վերցրել, այս մի տեսակի կեռասն է այստեղ լինում ու շատ, բայց շատ համեղ է լինում։ Ահա, չեղավ։ Էսի չեղավ։ Էս հակառակ շարք։ Սա ենք վերցրել։ Այստեղ թուզ։ Վերցրել այստեղ հաց, այս տեսակի գագուն հաց ա վերցրել բուտերբրոդների համար և ծիրան։ Լիդլում կար մի փոքր ավելի սրանից փոքր ու կարմրաթուրշ, ավելի կարմիր ծիրան։ Չգիտեմ, դրանից չենք փորձել, բայց որ էսի արդեն վերցրել էինք, 3 տուփ ծիրան ա վերցրել, որ արդեն վերցրել էինք, էլ մտածինք դա մյուս անգամ կգնենք։ Ահա, այստեղ ծիրան, սա վիչինայի նման բանա, պետք է խաչապուրի պատրաստեմ, այնքան հոգնած ենք արդեն, էլ խոսալս չի գալիս։ Շատ համեղ է ստացվում, բանը, շերտավոր խմորով, պանիր և վիչինա, այսպես վիչինա է։ Եվ այստեղ այս մի տոպրակը վերցրել է տանց։ Անցանք մյուս տոպրակին։ Այստեղ գասպաչո ենք վերցրել, հիմա սա կդնեմ սառնարան, սառը շատ համեղ է ստացվում։ Լոլիկ, ուփով, այսպես։ Ահա, ինչ ենք վերցրել։ Ելակ, ելակ։ Յոգուրտ։ Երկու տեսակի յոգուրտ ենք վերցրել։ Դնում ես կողի վրա, արդեն տեղ չկա։ Այստեղ հունական յոգուրտ, սև պղպեղ, երկու տուփ իհարկե, և սխտորի փոշի։ Մի հատ սխտորի փոշի էլ այսպես մաղադանոսով։ Սա ենք վերցրել, այստեղ թաց անձեռոցիկ, մի քիչ արագ-արագ անենք, շուտ վերջացնեմ, ձեզ չձանձրացնեմ։ Ինչպես ասեցի, քերված մոցարելա։ Այստեղ վերցրել ենք բանան, սա մի անգամ այստեղ դնեմ։ Էլ ինչ ենք վերցրել։ Նատուրալ յոգուրտ, մածուն։ Նման չի մեր մածունին, բայց մածուն է։ Սա այսպես պարկով սոխ, բայց վարդագույն։ Սպիտակ, ավելի շատ կարմիրը չի, սպիտակը չի, մի փոքր դրանց միջինն է։ Ինչ ենք վերցրել, վարունգ, վարունգ ենք վերցրել և այս պաների մյուսն է, երեք պաներ վագոն, և վերցրել ենք գազար։ Մերկադոնայինը կարծես վերջ։ Հիմա Լիդլինը սա հավաքեմ, ժողովուրդ ջան, ու անցնենք Լիդլին։ Ահա, հերթը հասավ Լիդլի գնումներին, այստեղ այսպիսի ծիծակ ա վերցրել, կծու է։ Սա հիմա շուտ դնեմ սառնարան։ Այ, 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 ահա, պաղպաղակ ա, չհալի։ Տեղից շոգեր միջև եկել ենք, այստեղ մեր ամենասիրած կաթնաշոռը, այս դեղձերը շատ լավն են, ճիշտն ասած, սա վերցրել ենք արդեն, այսի, տոպրակով կիլո վերցրել էինք, հետո տեսանք սա էլ կա, վերցրեցինք էլ, հետ չտվեցինք ոչ մեկ, ոչինչ, սա էլ մի սեզոն է, ինչպես ասում են։ Դա ենք վերցրել, այստեղ երշիկներ երկու տեսակի, կարագ եմ վերցրել Լիդլից, այս երկու հատ կարագ, այստեղ պղպեղ, սմբուկ և մեծ-մեծ լոլիկներ ենք վերցրել, որովհետև կաղամբ չկար նորմալ, եթե չճարեցի, բանջարեղենի մեջ կլցնեմ միսը։ Դա ենք վերցրել և մնաց այս երկու գնումները, բամյան և այս կրեկերները։ Տեսնենք, էս ինչ է, հիմա միասին բացենք։ Այսպիսի կրեկերները, սա պղպեղի համար էր։ Վատը չի։ Վատը չի շատ։ Սա և մնաց սա բացեմ։ Այս տեսակիսի, չգիտեմ, տաքացնելու է, ինք էսի, թե չգիտես դու էլ։ Հա։ Չէ, չէ, երևի։ Ահա, սենց փոքր բամյաներ ա, լոլիկով, տոմաթով։ Բամյան համով ա լինում, դե բնական ա, պետք ա որ համով լինի, չգիտեմ։ Մի քիչ ոնց որ տոմաթը խանգարում ա բամյայի համին, բայց ոչինչ։ Բայց որ երկրորդ անգամ կառնեմ, չէ։ Ահա, սա էլ էսքան ժողովուրդ ջան, էս էլ մեր գնումները այսօրվա։ Սիրելիներս, էս էլ այսօրվա մեր գնումները։ Բամյան մի փոքր ասեցի, չէ, տոմաթը ոնց որ ավելի շատ լիներ։ Մեծ վատը չէր, բայց երկրորդ անգամ դժվար թե արդեն գնենք։ Մի խոսքով, այսօր ստացվեց գնումների վլոգ ու ուզում եմ այսքանով ավարտեմ մեր այսօրվա վլոգը։ Շնորհակալ ենք, որ մեզ հետ եք, շնորհակալ ենք ձեր գեղեցիկ խոսքերի, ձեր դիտումների, ձեր լայքերի, խնդրում եմ չմոռանաք լայքել մեր վիդեոները, շատ կարևոր է դա մեզ համար։ Այն օրը մի բաժանորդ գրել էր, այնքան տարվեցի, մոռացել էի բաժանորդագրվեի։ Սխալս ուղղել եմ արդեն։ Խնդրում եմ չմոռանաք, եթե հավանում եք, կարող եք բաժանորդագրվել, սիրելիներս։ Ու երևի այսքանով, ինչպես ասեցի, ձեզ հրաժեշտ եմ տալիս, ինչպես միշտ մնացեք բարյավ ու խաղաղ, կհանդիպենք հաջորդ վլոգում։ Սիրում ու հարգում ենք բոլորի սիրելիներս։ Հաջողություն, լավ եղեք։